Երեք երեխաների հետ Ստեփանակերտի ամենամեծ հանրախանութներից մեկը հասած Մարտան օրվա գնացուցակին համապատասխան ոչինչ չի գտնում։ Միրգ բանջարեղենը վաղուց հուշ է դարձել, նաև քաղցրավենիք գտնելն է դժվարացել։ Փորձում են գնել այն, ինչի հնարավորությունը դեռ կա։ Երեխաների հետ շատ դժվար է։ Կարելի ասած, առնում ենք, գնում ենք այն ամենը, ինչ որ նախատեսված է տալոների մեջ։ Ավելորդ բան չկա գնելու, երեխաները անընդհատ պահանջում են, ուզում են, դե բացատրում ենք, որ ժամանակի հարցը։ Բանջարեղենը, մրգերը, դրանք շատ ահավոր է, որ չկան, դե երեխայի համար տակ դիրնա, որ շատ դժվար եմ գտնում, ընդհանրապես ասում են, հատով են տալիս։ Արդեն 43 օր շրջափակման մեջ գտնվող Արցախում վաղուց դժվար է ապրանքներով լի խանութ գտնել։ 2022-ի դեկտեմբերի 12-ից ի վեր ավելի քան 16800 տոննա կենսական նշանակության ապրանք կմատակարարվեր Արցախ, եթե չլիներ շրջափակումը։ Ոչ մի տեսակի ապրանքներ չի ներմուծում, խանութը գտնվում է շատ վատ վիճակում։ Ոչ մի տեսականի նորություն չունենք։ Աշխատում է խմիչքի բաժինը, նպարեղենի բաժինը շատ քիչ։ Հունվարի 20-ից Ստեփանակերտի 200 և շրջանների 400 խանութներում սկսվել է 5 ապրանքատեսակների կտրոններով վաճառքը։ Անհրաժեշտ պարենային ապրանքները պետական պահուստից մատակարարվել են խանութներին։ Խանութների աշխատակիցներն էլ իրենց հերթին ըստ սահմանված չափաբաժիների կատարում են բաշխումը։ Շատ ուրախ եմ, որ կտրոն ավալի, որովհետև հստնեմ չի լալ, ոչ մի պեն, կավեր, դատար խանութներ, լհա ամեն հիշնել ահարկավերա ընտանյական, հինչու պետք ալի, ամ հիգենայի պարագաններից կսած, են վերասմա բանջարեղի, միր բանջարեղի, ամեն հինչավ ես էլ են մանավանդեն հաշման թամ տղած, ամեն հինչի ոտում չի։ Օրվա տարբեր ժամերի և տարբեր խանութների դիմաց գոյացող հերթերը հուշում են, որ խանութը ինչ-որ ապրանքատեսակով է համալրվել։ Դրան ավելացող հոբարային անջատումների պատճառով խաթարվում է վաճառակետերի աշխատանքը, և ժամեր շարունակ մարդիկ սպասում են իրենց հերթին։ 2 օրա լույսը շատ անջատում, օրինակ 3 մի սմեն ենք աշխատել, միշտ հերթերա գոյանում, հնարավոր չէ, էլի ժողովուրդը այս վիճակով ամեն օր հեր, ամեն օր չգիտեմ, ստեղից վազում են ընդեղ, որ մի բան օգտվեն։ Կարակը բացակայում, ապանիրը բացակայում, ամենակարևոր բաները։ Մալոչնի շատ պակաս է, հիմա այդ դատարկությունի ժողովուրդը շատ վատ են զգում։ Ամեն օր գալիս են, հարցնում են, այս բանը ունեք, այն բանը ունեք, բայց մենք չենք կարում իրանց սպասարկենք։ Օրական արդեն 6 ժամ տևողությամբ հոբարային անջատումներով և գազամատակարարման բացակայության պայմաններում Արցախում շարունակում են ապրել ներքին ռեսուրսների հաշվին։ Դրանք անսպար չեն, միջազգային կառույցներին հիշեցնում են Արցախից, գործնական արձագանք դեռ չկա։ Անիավանեսյան, Դավիթ Հակոբյան, Օրլատ Պական։